Գործը հետաքննող քննիչին կաշառք առաջարկելու համար քո պատիժը ավելի ծանր կլինի։ Ես լավ եմ հասկանում, ում ինչ եմ առաջարկում։ Այսինքն մտածում ես, որ ես վաճառվող քննիչ եմ։ Դու կարող ես մտածել քո մասին ինչ ուզում ես։ Ես ընդամենը քեզ փոխշահավ այդ գործարքի առաջարկում։ Այդ առաջարկիդ համար կաշխատեմ այնպես անել, որ ծմահպատ ես գաղութում։ Դու շատ փոքր մարդ ես, որ նման բան անես։ Հենց նոր դու շատ վտանգավոր թշնամի ձեռք բերեցիր, Դավիթ։ Ինձ անիմաստ վախեցնելու փոխարեն գնա ու մտածի առաջարկիս մասին։ Դե հերիքա։ Ավագյան, լսում եմ։ Դավիթ Սրան, կաշարքը առաջարկում։ Սրան նայեք, կկործանեմ քեզ, Դավիթ, կկործանեմ։ Ինչի՞ ջղայնացը քննիչը։ Սրան քանի։ Որ անեմ կասես։ Չէ։ Քո պոչը մեր ոտի տակ է, հենց որ քեզ մի քիչ խելոք բայի։ Մեր, հա։ Պարզ է։ Ի՞նչն է պարզ։ Պարզ է, որ քննիչը մենակ չի ու դու ելես ծախված։ Մի հատ էլ այդ բառն ասեցիր։ Ու ի՞նչ։ Ձեռնաշղթաներ չես անի։ Այնքան վատություն կանեմ, որ գաղութում ապրածը տարիներին երանի կտաս։ Ես տեղեկացրել, որ մենք ինձ մեջ թմրանյութ կա։ Ինչ։ Լավ էլ լսեցիր։ Ոնց հասկանում եմ, դու էլ ես խառնված ես պատմության մեջ։ Ասա ինձ այդ Սարկովի անունն ու։ Ես ոչ մեկի անունը չգիտեմ։ Բայց որ ուզենաս, կարող ես իմանալ։ Ասենք թե կարող եմ, հետո։ Հետո։ Հետո քո համար էլ լավ կլինի։ Աշկիս ես նույն բանը քննիչին էլ ես ասե, դրա համար էլ կատաղել ա, չէ՞։ Ասա անունը, ոչ ոք չի իմանա, որ դու ինձ բան ես ասել, իսկ քո համար հաստատ լավ կլինի։ Ո՞վ են գլխի սարկել, ո՞վ։ Այլս ալկաշ, հողերը ստոր։ Այս ինչ ես տալի, բա մնացածը։ Ես կանը հազիմ եմ ճարել, Գագուճան, մնացածը հետո կտա։ Ես Սրան չար։ Հրա չէ, Չարջան, ծավը տանը, Աղպի ջան, ես անհամ եմ, Աղպի, Գագուճան, Աղպի, որը Սարև տալու եմ այդ փողերը։ Երկու ամսա նույն բան ես ասում։ Հա, բայց քիչ-քիչ տալիս եմ, չէ՞, Գագու ջան։ Հո չեմ խապում, ախպեր։ Ահա ձեռս է առնում։ Կարագիտս ապարիքի տոկոս ես փակում, որ քիչ-քիչ տաս։ Ինձ սաղ է պետք, սաղը միանգամից, ոնց որ ինձնից գողցար։ Ով ես։ Ես քեզնից փող չեմ գողցե, Գագու ջան։ Արա դու իմ նավոտկով գնացը թալնել ես, ինձ փող չես տվել։ Այդ նշանակում արա ինձնից ես տարել։ Ոնց գցել ա։ Ես ալկաշը մեզ կցել ա, Գագո։ Մենք էլ իրան կգցենք, բայց Կիևյանի մոստից, որ հետևներիցս հետո չխոսան, իբր մի քանձառը տապուշ մեզ կցես, մենք էլ ոշման չարինք։ Գագո ջան, ցավը տանեմ, այդ փողը ես քանիրը տալու եմ, հորս կերես ման, ախպեր, ոտես բաներ մի խոսա։ Դու էսը պետք ա տայր այդ փողը, 5000 գողցել ես, բերել ես 100 դոլար փող ես տալիս, արա։ Հենուրն է 20000 եմ տվել, ախպեր։ Որ այդ 20000-ը բան չի փոխում,
Էդի տոկոսնա, ոնց որ էս 100 դոլարը։ Էդ մեկը չեղավ, գագո։ Չեղավ։ Հրելը սրա խոսելը նայի չաղ։ Թող սրան սվաղ եմ ստե, գագո։ Հենց տես սվաղ եմ։ Լսի, էյ, այդ տղա։ Մինչև էս պա ինչքան տվել է, ծծաղ տոկոսա։ Երկու ամիս անցել է արդեն։ Դու ինձ պետք է 5000 տաս, կլոր 5000։ Հասկացար արա։ Եթե անպայման մի անգամիցա պետք, ուրեմն պետք է սպասես։ Ինչքան կոնկրետ օր ասա ինձ։ Այդ կոնկրետ չեմ կարա ասեմ, որովհետև ինձանից կախված չի։ Ես զիբիլը խափում եմ ես, օրը մերցնոր թռնի։ Բա եղավ գագո, օրս գերեզման ախ։ Օրը դու զզվացրիր օրդ գերեզմանով, եթե դու օր չես ասում, ոմն ես կասեմ։ Հտես բա մի ասա գագո, ասացի կտամ, ուրեմն կտամ ախպեր, օր դնելը սխալը, ցավը տան։ Չաղ ախպերական սրա հաջոցը կտրի։ Լսի, արա, դու երկու ժամանակ ունես, իմ անունս ավելի կարևոր է, քան այդ փողը, այսինքն կթաղենք քեզ, եթե երկուից այդ փողը իմ մոտ չեղավ, դες հասկացավ չաղ։ Հասկացա տղեր ջան, ցավները տանեմ, հասկացա։ Երկուից գալենք հետևից այդ խճով, լավ գիտենք որ դու ես մնում, հասկացար։ Հրեյանի դու ինչ ես խոսում, գնա մաշտեն խոտուրը։ Շկերակի մեջ եմ ընգել, որս կերես ման։ Ինչքան հեռանում էինք գյուղից, այնքան ավելի խտանում էր անտառը։ Գրում ենք։ Ինչքան հեռանում էինք գյուղից, այնքան ավելի խտանում էր անտառը։ Գրեցիք հաջորդ նախադասությունը։ Հանդիպում էինք հաստաբուն ծառերի, որոնց ճյուղերն իրար էին խառնվել և պահվել արահետի վրա։ Գրում ենք։ Հանդիպում էինք հաստաբուն ծառերի, որոնց ճյուղերն իրար էին խառնվել, մի քիչ արագ գրեք, երեխեք, և կախվել արահետի վրա։ Հաճախ ենք կրանում թամբից, գրկում ձյուվիզը, որպեսի կախ ընկած ճյուղերը չքերծեն մեր դեմքը, և փշերը չծածկ։
Նստիր այդտեղ։ Ու հիմա ասա տեսնեմ ինչ էր պատահել։ Ինչու էիր լաց լինում։ Չգիտեմ։ Երբ մտա դասարան, ես զգացի, որ դու տրամադրություն չունես։ Էլի դասընկերները տեն նեղացրել։ Իմ կյանքում ոչինչ չի փոխվել, ընկեր Անտոնյան։ Ինչպես թե ոչինչ չի փոխվել։ Հայրդ վերադարձել է, հիմա միասին եք ապրում։ Գումարի խնդիր չունեք, ստիպված չես աշխատելու։ Դա ընդամենը մի քանի օր տևեց։ Մարիամ, ինչ ես խոսում, չեմ հասկանում։ Ես արդեն հանգստացա։ Կարող ենք վերադառնալ դասարան։ Մարիամ, ես գիտեմ, որ ընկեր Սիմոնյանը դասերից հետո ժողով է անելու։ Ես կսպասեմ, ժողովը կվերջանա, մի քիչ միասին կզբոսնենք, կզրուցենք, հմ։ Ընկեր Սիմոնյանը ինձ ասել է, որ ես տուն գնամ։ Չի ուզում, որ ժողովին մասնակցեմ։ Ինչի՞։ Երևի այնպիսի բաներ ասելու, որ չի ուզում ես իմանամ։ Կարծում ես, քո մասին պետք է խոսեն։ Ահա։ Մարիամ, այսօր ինչ որ բան է պատահել։ Ձեր դասից առաջ Մարիամ ջան, Սոֆին էլի բան է ասել։ Սոֆին ճշմարտություններ ասում։ Ես չեմ փոխվել, իմ հագուստն է փոխվել։ Մարիամ ջան, դասընկերներիցս շատերն արդեն փոխել են վերաբերմունքը քո նկատմամբ։ Նրանք սկսել են հարգել քեզ։ Շուտով Սոֆին էլ կհարգի, այ կտեսնես։ Նրանք ոչ թե հարգում են ինձ, այլ նրանք վախենում են իմ պապայից, որովհետև գիտեմ, որ նա բանտից է դուրս եկել։ Մարիամ, ուզում եմ գնամ դասարան։ Դասերը ավարտվեն ու գնամ տուն։ Չեմ ուզում այլ դպրոցում մնալ։ Հայրիկդ գալու է քեզ տանի տուն։ Չէ։ Իսկ դու էլ կտաս միասին գնանք։ Դե վերջ, աչուկներդ մաքրի, գնանք դասարան։ Հանգստացի, վերկաց։ Վերկաց, գեղեցիկ ու հիս։ Հեռախոսն անջատել ես, որ հետդ չխոսա։ Ոչինչ, ես էլ կգամ ձեր տուն։ Տեսնեմ ես անգամ էլ ես դուրս վռնդելու։ Ես որտեղ էի թափառում, խաչիկ։ Այդ խաչես։ Հա։ Ինչի՞ են զարմացել, մտածում էր մեռել է։ Դու մեռնող պտուղը ես։ Համել գիտեի, որ ես մեռել։ Խաչիկն եկել էր հիվանդանոց ու իմացել էր, որ առողջանում ես։ Բախի չէր մտել մոտս։ Չգիտեմ, էդ իրան կհարցնես։ Հիմա ուր է։ Խաչիկի պահակը չեմ։ Փաստորեն առանց ինձ լավ էլ ապրել եք, փողը լիքը, խմելու բանը լիքը, թքած է Սեթոն հիվանդանոցում պարկած չի։ Սխալ պատկերացում ունես, ոչ մի բանը լիքը չի եղել։ Չէ, դոնար, հեչ էլ սխալ պատկերացում չունեմ, լավ էլ ճիշտ եմ պատկերացնում, ես տեսա թե խճոն ոնց տղու դրամապանակը թրցրեց։ Հա, տենց էլ կա, բայց դուք երկու ապուշներդ ընդամենը 30,000 դրամ եք գողացել։ Չի կարա տենց բանեն մի դոնար, հաստատ էլ ոչխարը քեզ խափում է, 100% խափում է։ Չի խափում։ Այն վիճակում չէր, որ փողի մասին մտածես։ Ուրեմն դու ես ինձ խափում։ Իա, այստեղը չես մերում, ում հետ ես խոսում, ինձ հետ ես խոսում, ուշքի արիս էդ հո։ Լավ էլ ջոգում եմ, ում հետ եմ խոսում։ Ուրեմն բերել ա, փողի իրար մեջ կիսվել եք, լավ кайֆ հավատ եք եղել ու հիմա էլ ուզում եք ինձ ասեք, որ ընդամենը 30,000 են գողացել, հա։ Ոնց որ աչքից դվացի ու ուղեղը տել ա վնասվել, ալիքները խառնում ես։ Լավ դոնար, դրա մասին հետո կխոսենք։ Մի բաժակ բան դուր խմել։ Այդ հիվանդանոցում բուժքրոջն ինչքան ասեցի, մի բաժակ սպիրտ դուր խմեմ, չէ, չունենք։ Դեղ, դեղ, դեղ։ Սիրտս խառնում արդեն դրանց տված դեղերից։ Սեթո, դու բուժվել ես թե փախել ես հիվանդանոցից։ Ու ես ոչխար խճոն չեմ, որ փախնեմ։ Բուժվել եմ, լրիվ բուժվել եմ, դոնար ջան, ամեն ինչ նորմալ է։ Սեթո, դու բուժվել ես թե աչքը չկա։ Այդ քո մշակած ծրագրերի պատճառով քիչ էր մնում աչքս կորցնեի։ Հիմա հարցնում ես աչքդ կա։ Հա, ես լավ էլ ծրագիր էի մշակել։ Չէ, մի փոքր քերծվել արդեն լավ է, ամեն ինչ անցնում է։ Հասկացանք, հանգիստ։ Բայց ամենավատը գիտես որն է, որ այդ անտեղ հիվանդանոցում պարկած մտածում եի այդքան փող եմ գողացել, կգնամ, ամեն ինչ կանեմ, ուզածից պես կապրեմ, ինչ ուզեմ կանեմ, ու դու այսօր ասում ես, որ ընդամենը 30,000 է։
Բայց մտածում եմ, որ դա արդեն կերել եք։ Չկա, այդ 30-ն էլ չկա։ Խաչիկն ինձ այդքան է տվել, Սեթո։ Եթե հարցեր ունես, իրան կտաս։ Կհարցնեմ։ Խաչիկին էլ կհարցնեմ։ Ու այն ժամանակ արդեն իմ համար պարզ կլինի, թե ես ինչ կանեմ։ Դոնալ, առաջ դուրս եկա։ Ինքն է։ Ուի։ Ապրի, ապրի կոկոնես։ Հա։ Մարիամ։ Մարիամ ջան։ Եթե Սոֆին կամ էլ ինչ-որ մեկ իրենց վատ պահեն ու նեղացնեն քեզ, ես Սիմոնյանին կասեմ ծնողական ժողով կկազմակերպի։ Ես էլ կմասնակցեմ այդ ժողովին ու նրանց ծնողներին ամեն ինչ կասեմ։ Հայրիկդ եկել ու ամեն բան արդեն ժամանակի ընթացքում կհարթվի։ Իսկ հայրիկիդ մասին նրանք շատ սխալ պատկերացում ունեն։ Ճիշտը որ ասեմ, ես էլ սկզբում վատ կարծիք ունեի հայրիկիդ մասին, բայց հետո որ նրան ճանաչեցի, հասկացա, որ նա շատ լավ մարդ է։ Ու ամենևին նրանից վախենալու կարիք չկա։ Մարիամ ջան, մի ոպե սպասիր, էլի։ Մարիամ։ Մարիամ, հարիկդ ասել էր, որ ամեն օր դասից հետո գալու է քեզ տուն տանի։ Այսօր ինչու՞ չի եկել։ Շնորհակալ եմ, որ իմ հետ գալիս եք, ընկեր Անտոնյան, բայց մեր շենքը արդեն մոտիկ է, ես կարող եմ մենակել գնալ։ Մարիամ ջան, միջ վաղ, ընկեր Անտոնյան։ Սկսում եմ, մի բան կատարվում է, ինչ-որ մի բան է, ինչի, բայց չեմ հասկանում ինչ։ Վերջ։ Արդեն պատրաստ է։ Չէ, մնացածը դու կպատրաստես։ Ես։ Հա, դու դանակը վերցրու։ Բայց ես չեմ կարողանում։ Դու ամեն ինչ էլ կարող ես, Մարիամ։ Աննային ոչինչ չկա։ Ուղղակի ցանկություն է պետք։ Իսկ դու ցանկություն ունես, չէ՞։ Հա, շատ եմ ուզում։ Ուրեմն վերցնում ես բանջարեղենը ու սկսիր կտրատել։ Պետք է սկսել քչից։ Հավաքիր մտքերդ եւ անցիր գործի։ Արաբիկայի հատիկները եւ բովման խիստ կանոնները Ժոկեի սուրճին հաղորդում են հագեցած համ։ Ժոկեի կլցնի ուժով, որպեսզի առաջ շարժվես։ Սուրճ Ժոկեի, էներգիա գործելու համար։ Շապտի ես գնեցի, ճանաչեցի Թոմսը, շահեցի Երջանիկան հոգ ապրում եմ, իմ շահումը ես տանում եմ Ամեն շաբաթ, ամեն շաբաթ, ամեն շաբաթ 100,000 Ամեն շաբաթ, ամեն շաբաթ ես տանում եմ 100,000 Սուպեր շապտի վիճակախաղ 5,200,000 դրամ 1 տարվա ընթացքում Սուպեր շապտի, շաբաթվա ամենասպասված օրը
ազացիր ածդ կեր մերժում ես առաջարկս կոկտի համար ասեմ որ չգիտեմ թե ինչի մասին ես խոսում սպասի եթե թեմայով շարունակես խոսալ սրանից հետո սոված կմնաս ուրիշ բան եմ ասում չլինի գիրք ես ուզում չէ հեռախոս ավելի լավ է գիրք ուզեիր հեռախոս եմ ուզում աղջիկաս պիտի զանգեմ մենակ աղջիկս չգիտեմ ինչով զբաղված ինչ անում հեռախոսը դուր քո ներկայությամբ մի երկու րոպե կխոսեմ աղջիկաս հետ ու հեռախոսդ հետ կտամ օրենքով արգելված է նման բան անելը իսկ ես օրենքի մարդ եմ գիտես ինչ կան օգնես ինձ դուրս գալուցս հետո 10 նպատիկը կստանաս դու հնարավորություն ես որ դուրս ես գալու հա ունեմ ինչ որ կարևոր բան կա որ գիտես Ես շատ բան գիտեմ, շատ կարևոր բան է, բայց քեզ չեմ ասի, որ տանջվես։ Ինձ տանջվելուց օգուտ չունես։ Հաստատ, այդքան վստա մի եղի։ Սպասի էլը, մի գնա քեզ ասվեմ, հետ արի։ Ես ինչ եք ատարգում ստեղ, ովքեր են սրան։ Իա, ես չեն է թարգել ես խմելը։ Տեղ եմ գնում։ Ուր? Դավիթ ենց տում։ Ինչի? Մտերմացել եք? Չէ, գնում եմ վիստրը մի քիչ փող ուզեմ։ Պաստորեն կամոտ իսկական փող չկա։ Սեթը ոնց ասեմ, որ հասկանաս։ Մոտս ընդամենը 200 դրամը։ Զանգում եմ Դավիթին հեռախոսն անջատած է։ Միակ տարբերակը դրա մոտ գնալն է։ Ինչ է խոսում տղետ այդ կռվի մասին, այդ ինչ գիտի։ Ոչ իմ բան է չի խոսում, որ իմանար դու այստեղ նստած չէր լինի։ Ներվերս խախտում մատոնար, ոնց ենք այդքան քիչ փոխացել։ Չէ, այդ խճոն հաստատ քեզ խաբում մատոնար, հաստատ։ Հեսա որ գնամ Դավիթի հետ խոսամ, իրականում կհասկանամ ինչքան փող է գողացել։ Դոնար լսի ինչ եմ ասում, խաչաձև հարցեր կտաս։ Անես որ չջոգի, այդ ժամանակ հաստատ կիմանաս։ Ես իմ գործը լավ գիտեմ։ Հիմա ինչ մի բաժակ էլ չես խմում։ Չէ, պետք չի, հաստատ չեմ խմում։ Դավիթը որ հոտն առնի, չի էլ թողի որ տնից ներս մտնի։ Ոնց կսատկացնեք այդ Դավիթին։ Վերջին պահին ոնց հասցրեց տվեց աչքիս, որ հիշում եմ գլխիս ֆոլդերը խառնվում են իրար։ Է, ողջ առողջ։ Այ այ, Սեթո աղբնեք է լես, որ ես քո ցավը տանեմ աղբնեք։ Խճո ռադեղի, չկպնես ինձ։ Ես ինչքան ախմ եմ, որ ինձ տեղը չի բերում դոնար։ Խճո փողեր նուրա։ Ես ինչ օրայ աղբեր, ում տեսա փող ուզեց։ Հենով ա քեզնից փող ուզել խաչիկ։ Հեն խփնված ընկերս էլի, որ երեք զանգեց։ Ես քո սաղ ընկերներին գիտեմ, ով ա եղել։ Դրան հաստատ չգիտես։ Լավ է թե, ա կարևոր բաները թողած անկա բաներ ենք խոսում։ Ո՞նց ես Սեթո ջան, աչքդ ո՞նց է։ Լավ ա։ Ես գնում եմ, դրսից դուրը կփակեմ։ Չուտեք իրար։ Ա, գնա դոնար ջան, գնա։ Լավ, աղբեր, արի մետ։ Քեզ բարի գալուստ մաղթենք։ Խճո փողեր նուրա։ Խճո խոսակը խեղդեմ, փողեր նուրա։ Ինչ ասում եմ, ձեր օգտի համար եմ ասում։ Հեռու մնացեք Մարիամից։ Ես չեմ ուզում խնդիրներ ունենամ նրա հոր կամ տնօրենի հետ։ Թե չէ ստիպված կլինեմ պատժել նրան, ով ասածս բանի տեղ չդնի։ Պարզ է, հա։ Մարդիկ կան, ինչքան էլ ասեք, մեկա շփվում են դրա հետ ընկեր Սիմոնյան։ Ովքեր Սոֆի։ Թող իրենք ասեն, խոսացեք երեխեք, վախենում եք։ Նարեկ,
Վեր կացել է տղա ջան։ Ես խնջույքի օրն էի նկատել, որ դու Մարիամից փոք չես գալիս։ Կասես ինչ գործ ունես նրա հետ։ Մենք ուղղակի սովորական ընկերներ ենք։ Յա։ Ես հենց Բրենդայի շորերով տեսակ միանգամից ընկերներ դարձակ, հա։ Ձայներդ, պատասխանի տղա։ Ես չեմ մտածում, որ սովորական ընկերներ լինելու մեջ ինչ-որ վատ բան կա։ Ես բախի ժամանակին ընկերություն չէի կանում Մարիամի հետ։ 6 տարի արդեն միասին սովորում եք ու ծաղրելուց բացի ուրիշ ոչինչ չեք արել։ Ու հետ Բրենդայի շորերով տեսակ միանգամից վիճիշնի ընկերներ դարձակ, հա։ Ոչ միայն դու էլ վեր կացել գոր։ Ես առաջ սխալ եմ վարվել Մարիամի հետ, իսկ հիմա փորձում եմ սխալը սուղել։ Հիմար բան էլ մի խոսա, հա։ Սրան տես, առանց այն էլ վրետը հավոր բարկացած եմ, ափսոս մայրիկից շատ եմ հարգում, թե չէ կկանչեի դպրոց ու մի լավ ամոթանք կտայի։ Բայց ինչի համար, եթե ոչ մի վատ բան չեմ արել։ Այսքանից հետո գոնե բերանդ փակի տղա։ Սրան տես, հակաճառում է արդեն ինձ։ Դուք դեռ շատ փոքր եք, որ լավն ու վատը իրարից տարբեր եք։ Սրանից հետո ես ոնց կասեմ, տենց էլ կլինի։ Թե չէ ստիպված կլինեք ծույլիկության պատճառով նույն դասարանում մնաք։ Հասկացանք իրար։ Ձեր հետ խոսելն անիմաստ է։ Ինչ ասացիր։ Ասացի, որ հասկացած ես ընկեր Սիմոնյան։ Ապրես նստիր, իսկ դու Նարեկ։ Ես էլ հասկացա։ Նստի տեղդ։ Դե հիմա խելոք բոլորդ նստում եք։ Ու աստված չանի տեսնեմ մեկին, որը շփվում է Մարիամի հետ։ Պարզ է։ Դե հիմա վեր կացեք ու տուն գնացեք։ Կարող ենք խոսել ընկեր Սիմոնյան։ Նարե ջան, եթե քեզ խելոք պահես, մեկդ կջնջեմ։ Շնորհակալ եմ, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ասա։ Այն օրը, որ ինձ տեսայես դուրս հանեցիք, միջանցքում Մարիամի պապային ու ընկեր Անտոնյանին տեսա միասին։ Յո։ Հետո։ Այնպես էին զրուցում իրար հետ, կարծես վաղուց ճանաչում էին իրար։ Իսկ ինչ էին խոսում, ինչի մասին էին խոսում։ Հեռու էի, ցայները չէր լսվում։ Ուրիշ։ Այդքանը։ Ապրես Նարե ջան, վաղը մեկդ կջնջեմ։ Շատ շնորհակալ եմ, ընկեր Սիմոնյան։ Նարե, այս մասին ոչ մեկին չասես։ Չէ, միայն ձեզ։ Շատ ապրես, դե գնա։ Ստեսություն։ Ստեսություն։ Ես զգում եի, որ Անտոնյանն ինչ-որ կապ ունի այդ մուրացկանի հետ։ Փաստորը նրա օր այդ։ Օծ։ Իսկական օծ ես դու, Անտոնյան։ Ուր ես Դավիթ։ Ես վստահ եմ Մարիամն ինձ ինչ-որ բան է թաքցնում։ Չէ, պետք է Մարիամին զանգեմ, ուրիշ տարբերակ չկա։ Եվա։ Եվա, օգնի։ Եվա, օգնի, աղաչում եմ, Եվա։ Ահ։ Էլի ցավում է։ Ես չեմ դիմանում, Եվա։ Ես չեմ դիմանում։ Աստված ջան, հոգիս առ։ Հոգիս առ, տանցնեմ ես ցավից, ես չեմ դիմանում, ահ։ Ահ, ահ։ Դիմացի, մա, հեսա կանցնի, դիմացի։ Ահ, ահ։ Ես չեմ դիմանում, ահ։ Դեղը խմի։ Thank you.
Ինչ ճիշտն ասա, թե չէ ձերդ կճարտեմ, խճո։ Հորս քեզ ման չեմ խափում քեզ հետո։ Վաստոխ, ձերդ։ Տոնարն ասում էր, որ տղմատ էքան փող կա։ Այդ ոնց եղավ այդքան քիչ տարանք, հա՞։ Որտեղ էս բայ մնացած, այ ոչ խարասա։ Ես քնի չի խապեցի լրիվ ուժի բան պատմեցի։ Քո կյանքն էլ փրկեցի տոնարինն էլ։ Սետո ջան, ծոտ տանեմ, աղպը ջան, նորից եմ երդվում։ Չեմ խապում, ծամը տանեմ։ Խչո, փողերի տեղն ասա, հալար կկիսվենք, տոնարին չեմ ասի։ Որ փողներ 100% կասեի։ Չեմ խապում, Սետո, աղպերեք չէ։ Հեսա կգժվեմ, արա։ Տոնարը հեսա կգա, Վաստված չանե, որ ասի տղուս մոտ փող չկա, այ այդ ժամանակ, այ այս շշով գրուխդ կճարթել։ Սետո ջան, աղպը ջան, եթե տոնարը տես բան ասի, ես էլ կուզեմ մեռնեմ, ծավը տանեմ։ Խչո, քեզ փողա պետք։ Ինչքան։ 5000 դոլար։ Էլ են գագոյնք են հայտնվել։ Աղբեր, երկու ժամանակ են տվը, հետ են փող նայելի, որ եսը դու ենք մսխել, երկուրից հետը չտամ, ինձ հաստատ կվերասնեն գագոյնք։ Կարողա երկուր չձգես, որովհետև տոնարն է սուր գալույա, ու շատ հավանական է, որ ես քեզ կխեղդեմ, ոչ թե գագոյնք։ Բարև Մարիամ ջան, տան նա պապատ։